1993 թվականի օգոստոսի 22-ին ադրբեջանցիների Ֆիզուլի քաղաքից անակնկալ փախուստը խուճապ է առաջացնում ռազմաճակատի հարավում։ Հակառակորդը սկսում է անկանոն նահանջել։ Հայկական զինված ուժերի մարտունակությունից բացի խուճապի պատճառ է դառնում նաև ներադրբեջանական քաղաքական ճգնաժամը։ Տեղական իշխանությունները սկսում են չենթարկվել Բաքվին։ Ամեն ինչը տեսնելով ամեն ինչը հասկանալով ավելի սկսում է ծոստե իշխան շատ բան է կօգտվում, ես շատ սկսում եմ։ Մեկ օր անց Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները մտնում են Ջաբրայելի շրջկենտրոն և կոտրելով ադրբեջանցիների թույլ դիմադրությունը, երկու օր անց վերահսկողության տակ են վերցնում շրջանի ողջ տարածքը։ Առանձնել մեզ 25 կիլոմետր է հեռուս, այս դեպքում Միանի սահմանով առանց գետը։ Գայլը հարակերից մեր ձմերու քցել գլդրվելով դասից տեղակի։ Հայկական ուժերը օգոստոսի 26-ից հարձակումը շարունակում են Հադրութի ուղությամբ։ Նույն օրն ամբողջովին ազատագրվում է Հադրութի շրջանի տարածքը։ Թողան մի անգամ տենան, էլի։ Էջ, մտնելով չի ասում, եթե ես 5 տարի խոսում եմ, ես ինչի մասին եմ խոսում։ Ո՞վ գա։ Հո՞։ Ջայլությունը։ Ո՞վ գալիս է գա։ Գալու չէ։ Մեկ ասել որ վեկալին դելն ասելու, քնդի չեն ասելու։ Փորձելով շտկել իրավիճակը եւ հասկանալով որ խուճապը կանգնեցնելու համար իրական հաղթանակ է պետք, ադրբեջանցիները օգոստոսի 29-ին փորձում են ճեղքել Բերձորի մարտահրավերական միջանցքից դեպի հարավ ընկած Արցախյան պաշտպանական դիրքերը։ Չնայած ծանր մարտերին հայ զինվորականները չեն ընկրկում եւ ի վերջո կարողանում են կասեցնել հարձակումը։ Զենքը քշեցրեք ձերի չկծմցած ու ուրջմա երկու րոպե ուշանար աղբուլաղ յուր ոյցուն չուներ դրամա ժողովուրդը որոշել է այդ յուրանը դրա սարիկավա հա երիկա ես բան ասում եմ ասում բանեմ ասում Հետ չպրտելով հակառակորդին Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները անցնում են հակահարձակման եւ օգոստոսի 31-ին մտնում Ղուբաթլուի շրջկենտրոն։ Տանիքին իմ երեխեքին օրս իմ ընկերներին իմ հարազատ հարազատներին ցանկանում եմ առողջություն։ Մենք էլ ոնց որ պետք ասա կպայենք մեր հողը մինչև վերջ։ Թող հանգիստ իրենց համար ապրեն ու իմանա, որ մենք կանք ազատամարտիկները կան ու կան, ու մինչև վերջ կլինեն։ Նույն օրը Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև համաձայնագիր է ստորագրվում կրակը 10 օրով դադարեցնելու վերաբերյալ։ Ես բարևում եմ կողմից իմ հարազատներուն, իմ եղբոր, իմ հագոպին, որ հիմա նա իմ ուշադրություն են իա, ուրիշ բան չկա։ Դրանից հետո ես բարևում բոլոր իշխան, այս մեր հայ անձորներ կան բոլոր ընտանիքներին։ Մենք էլ որ եկել ենք ստե, գիտենք ինչի համար ենք եկել ու վերջի վարենդով էլ ինչ դրություն կա մերը, մերը պետք է անենք մինչև վերջի տղեք, բոլորդ էլ ոչ եղեք։ Համաձայնագրից բացի պայմանավորվածություն է ձեռք բերվում մինչև սեպտեմբերի 10-ը երկու հանրապետությունների ղեկավարների հանդիպում անցկացնելու վերաբերյալ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։